Բարևձ 24 թիվին շարունակում է իր աշխատանքը Հայաստանի ներքաղաքական դաշտում տեղի ունեցող զարգացումներից ենք այսօր զրուցելու քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանի հետ։ Բարևձ։ Բարևձ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Բադալյան, տարբեր մեղադրանքներով կանոնավորվում են ընդդիմադիր տեխնացուներ, որոնք վերջին թիմ ընտրություններում հաղթել են։ Ինչու՞։ Դեռևս 2018 թվականից հետո ձեր եւ այլ հրատվամիջոցներին հանդիպման ժամանակ բազմիցս նշել ենք, որ Հայաստանում 2018 թվականից հետո կառավարվում էր մի համակարգ, կառավարման մի համակարգ է ձևավորում, որը անվանում ենք անձնիշխան համակարգ, այսինքն պետական կառավարման դիմարմիները եւ ընդհանրապես կառավարման ողջ համակարգը պետք է սպասարկեր մեկ մարդու շահերը, պաշտպանելով նրա իշխանությունը, սպասարկել նրա շահերը։ Անձնիշխան կառավարման այդ համակարգը ինքը ունի որոշակի սկզբունքներ, ինքը չի հանդուրժում այլ ընտրանք այդ ամբողջ համակարգում, կարևոր չէ այլ ընտրանքը ինչ կարող է լինել, այլ ընտրանքը կարող է լինել համալսանի ռեկտոր, այլ ընտրանքը կարող է լինել ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ, այլ ընտրանքը կարող է լինել ինչ որ հերավոր գյուղի ղեկավար, հերավոր գյուղի ղեկավար, մարսպետ, կարող է լինել դատարաններ, դատական համակարգի ղեկավարներ, ուժային կառույցների ղեկավարներ, անկախ ստեղծված մարմիններ, այսինքն ինքը ընդհանրապես չի ընդունում որևէ այլ ընտրանք, եւ բնական է, որ չընդունելով որևէ ընտրանք, ինքը ոչ միայն չի ընդունում, այլև քայլերը ձեռնարկում թույլ չտալու համար նման երևույթները, եւ այն ինչ որ մենք տեսնում ենք դիմընտրությունների արդյունքում, ամբողջովին ցույց է տալիս, որ անձնիշխան համակարգը գործի է անցել, մասնավորապես նշում ենք, որ հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերին դիմ համայնքներում տեղի ունեցան ընտրություններ, որտեղից շատ շատերում հաղթեցին ԿՊՆ չներկայացնող տեխնացուներ, այլ ուժեր։ Պարտադիր չի, որ նրանք լինեն կամպայման Հայաստան դաշինքից կամ պատիվ ունեմ դաշինքից, ոչ, նրանք անգամ տեղային ուժեր են ներկայացնում, որոնք սակայն կակացական պայմանագրի հետ որոշ առնչություն չունեն, ավելին նրանք ընդդիմադիրային հանդիսանում այդ ուժերին, եւ մենք տեսնում ենք, որ այս Երևան, դրա մասին առանձին խոսենք, երկրորդ խոշոր քաղաքը Գյումրի եւ Վանաձոր նույնպես հաղթեցին ուժեր, որոնք անձնիշխան համակարգի հետ խնդիրներ ունեն, եւ բնականաբար նաեւ առանձին ուրեմն համայնքներ, եթե կարելի է հանդուրժել ինչ որ մի գյուղում, ասենք այլ ընտրանքային տեխնացուինը առժամանակ հանդուրժել, դա ապա քաղաքներում չի կարելի, ինչպես են հաճախում չենք հանդուրժելու, այդ դեպքում ինչի են ընդդիմությունը։ Եթե միա հեծան համակարգը, ինչպես դուք եք ասում, չի անդուրժում, անձնիշխան, այլ ընտրանք, է ինչ ընտրություններ։ Որտե՞ղ սահմանադրությամբ գրված է ընտրությունը պետք է անցկացնել։ Լավ, հիմա ինչ պիտի անես, արդյոք գնացել են ես ժողովրդավարության ընտրել։ Եվ ասում ենք, ինչ պետք է անենք։ Գյումրիում դրա հարցը գտան, ստեղծեց կոալիցիոն կառավարություն, եւ ճիշտ է, քաղաքապետը այլ ուժի ներկայացուցիչ չէ, բայց տեղականները ԿՊ-ից եղան եւ աստորեն փորձ կա, ճիշտ է, ԿՊ-ն այստեղ երկրորդական է, այնուամենայնիվ հասարակության գիտակցության մեջ ինքը որոշող չէ, բայց այնուամենայնիվ փորձեցին կոալիցիայով բերել անձնիշխան համակարգ։ Նման Վանաձորը մի փոքր այլ էր, այնտեղ կոալիցիա ոնց որ չէր ձևավորվում հոգուտ ԿՊ-ի, անգամ ԿՊ-ի հետ, եւ այնտեղ սկսեց այլ մեխանիզմ գործել, դա այսպես կոչված ճակերտավոր իրավապահ համակարգ, ճակերտավոր իրավապահ համակարգ, իրական անձնապահ, հա, անձնիշխան համակարգ կամ անձնապահ համակարգի ռեսուրսը սկսեց աշխատել եւ կալանավորվեց, հա, քաղաքապետը։ Եվ տեսեք, ձայների հարաբերակցությունը ավականում, եթե կալանավորվում է քաղաքապետը, այնտեղից էլ որոշակի օրեն դու կարողանում ես մի երկու հոգու վրա, հատկապես երբ որ նեկին է, նրա վրա ճնշում գործադրած, գիտեք, ամեն դեպքում կնոջը տանել ոստիկանություն, քնչական եւ այլն, դա ազդում է, էլի, եւ ստանում ես ձեների հավասար բախշում, եւ հավասար բախշման դեպքում դու կարողանում ես ճնորոշակի երկու-երեք հոգու վրա ճնշում գործադրելով քո տեխնացիոն անցկացնել, այսինքն այստեղ ոչ թե Գյումրի սկզբունքն է, լավ, համաձայնում են կոալիցիա, հետո հարցերը կլուծենք, առավել սպարճի դե ֆակտո ով է այնտեղ քաղաքապետ լինելու Վանաձորում,
ուժային, այսպես, մեթոդով էս լոծում, Վարդենիսում ուժային մեթոդով էս լոծում, Եղեգնաձոր եւ այլն, Եղեգնաձորում նույն ձև, ու Եղեգնաձորում այդքան կարևոր չէ, բայց նույն ձևի, նաեւ վեդիում էլ ուրիշ ձև, եթե դու չես կարողում կառուցած ձևավորել, դու պայմանավորվում ես հա, ինքնաբացակ ես հայտնում, եւ այնտեղ անցկացնում ես արտահերտ ընտրություններ, փորձելով այնտեղ նույնպես ուրեմն ստանաս մեծամասնություն, այսինքն նայում ես որ համայնքներում որոնք ազդեցիկ են եւ որոնք մարդկանց թվականական կոնտրոլն է թվականական ու շատ եմ դու հաջողություն չես ունեցել դու իրականում պարտվել ես որտեղ վարկանից չունես փորձում ես կամ կոալիցիայի ձևով կամ այսպես հա փորձում մասիսում օրինակ ձայների տարբերությունը ուրիշ է սա մեկ այլ հարց բայց կան բայց մի հատ խնդիր կա ձայների տարբերությունից բացի նաեւ կա այդեղ կոնկրետ տեխնացուի հարցը, կոնկրետ տեխնացուն առավելուց ու մի քանի անգամ հաղթել է շխող ուրեմն, հա, թիմին։ Եվ նրա հետ ոնց որ թե լեզու չի կարողam գտնել, նայել բավականին ուրեմն ակտիվ է։ Սա չի նշանակում, որ հետո չի փորձը կատարվի։ Իշխանությունը չի վախենում, հա, որ այդ մարդաշատ համայնքներում ըմբոստության ալիքը կբարձրանա։ Չէ, որովհետև ինքն ունի կարմիր բերետավորներ, որոնք սպասարկում են ոչ թե իշխանական, ոչ թե ասենք իրավապահական, այլ անձն իշխան համակարգն է սպասարկում։ Այդ բոլոր գյուղերը պետք է հասցնեն այդ բերետավորները։ Դե, ասենք ամենը մի գյուղը գնանք մի քիղի բնակիչներին կծեցեն հերիքա էլի մեկին կծեցեն ցուցադրական կամ մյուսների համար կամ բռոցեն կամ մի կամ կվախենան կամ գյուղներ գլուխ չեն դնի կամ ինչ որ բան կանեն կա դա գյուղը այդքան էական չի որտեվ հիմա մեծ համայնքների հարցն է հիմա գյուղի ընտրություն չկա հիմա համայնքներն ու վանաձորը նա նույն վանաձորը վանաձորը փորձում են սա կատարել վեդին փորձում են ուրիշ ձև կատարել վարդենիսում փորձում են սա կատարել հիմա խնդիրը կայում է նրանում ինչքանով կդիմադրի թիմ տեղի ասենք ալտերնատիվին քվեարկած ընտրողներ, տեսեք, Վարդենիսում, հա, ճանապարհներ փակեցին եւ այլն, ասեն գործողությունը փորձեցին իրականացնել։ Հիմա բավարարվեն դրանով, թե Վարդենիսի, ասեն կոնկրետ քաղաքական մեկ ուժին ընտրած տեխնացուի կողմնակիցները կփորձեն ուշ կիրառել, ասենք հա, անդիմադ, ասենք ԿՊ-ի տեխնացուն, ԿՊ-ի, ասենք համայնքի ներկայ ավականում ներկայացուցիչի նկատմամբ։ Հիմա նայած ինչ կփորձեն իրենք իրականացնել։ Սա, այսինքն երկու կողմից էլ փորձելու է ուշ կիրառվել։ Պարոն Մադելյան, գալով Երևան, ի՞նչ է կատարվում այստեղեր, հա, ասենք առավոտները, ինչպես ասում են, խաղաղ չեն եւ արշալույսները խաղաղ չեն եւ պաստորեն Հայկ Մարությանը 1 տարի է ԿՊ-ն անդամ չէ դուրս եկել ԿՊ-ից։ Ինչու հիմա հիշեցին անվստահություն այդ։ Նախ նշենք, որ այդ անձնիշխան համակարգը ունի նույն սկզբունքները երկրի ողջ տարածքում, այսինքն նա չի կարող մի ձև վերաբերվել թիմ ընտրություններին, հա, Գյումրի, Վանաձոր, Վեդի, Վարդենիս եւ այլն, բայց ամբողջովին անտարբեր լինել երևի նկատմամբ, այդպես չի լինի։ Նրա համակարգը գործում է բոլորի նկատմամբ, բոլոր համայնքների ղեկավարների նկատմամբ, ինչպես նշեցինք, այլ մարմինների նաեւ նկատմամբ, նկատմամբ նաեւ։ Եվ Երևանը բնականաբար բավականին մեծ վարչական ռեսուրս է, շատ մեծ վարչական ռեսուրս է։ Եթե նկատեցիք, անգամ հունիսի 20-ին արտահերտ խորհրդանական ընտրությունների ժամանակ Երևանի քաղաքապետը իրեն բավականին пассив էր դրսևորում եւ նա չէր չկանգնեց երբեք գործող ուրեմն վարչապետի կողքին եւ ընդհանրապես որոշ միջոցառմանը չմասնակցեց։ Այսինքն արդեն այն ժամանակից տեսանել էր չնայած լրատվական դաշտում դրա մասին բավականաչափ խոսակցությունը լուրեր տարածում են, որ կա ինչ-որ տարանթերցումներ, բաժանումներ կան, նրանց միջև տարաձայնություններ կան, ապա հիմա դա ավելի տեսանել է դառնում։ Ինչու հիմա? Խան բացատրենք ինչու հիմա։ Նախ թիմ ընտրությունների հարցը արդեն փակվում է, այսպես թե այնպես է, կկալանավորեն, կանան եւ թիմ ընտրությունների հարցը լուծում են։ Երբ որ դու լուծում ես թիմ ընտրությունների հարցը, թիմից հետո բնականաբար պետք է անդադառնաս հիմա Երևանին, որովհետև թիմից առաջ չէր կարող անդադառնալ։ Հիմա ինչու հիմա թիմը ավարտվեց, իսկ գարնանը ըստ էլի լրատվական դաշտում տարածված լուրերի տեղի ունենալու մեկ այլ համապետական միջոցառում սահմանադրական բարեփոխումների հանրաքվե։ Եվ հնարավոր է նորից վերադարձ կիսանախագահական կառավարման համակարգի հիմա դա հանրաքվեի միջոցով, իսկ հանրաքվեն բնականաբար կարող է իրականացնել, եթե առնվազն տիրապետում ես վարչական ռեսուրսի, իսկ Երևանը
կրկնենք, բավական մեծ վարչական ռեսուրս է, որոշիչ ռեսուրս է, որը նշանակում է Երևանի բոլոր դպրոցի տնօրեններին եւ բազմաթիվ հիմնար կազմակերպությունների ղեկավարներին, այսինքն եւ Երևանին վերահսկում, այսպես ասենք, անողակի համատիրությունները, իսկ համատիրությունների միջոցով դու դուրս ես գալի անմիջականորեն դեպի քաղաքացիներ եւ կարողանում ես իրականացնել այն նույն ընտրական չեքերտավոր տեխնոլոգիաները, որոնք անում են հանրապետականները, հա, երբ որ համատիրության միջոցով, իմանալով քաղաքացու սոցիալական վիճակի միջոցով նրան այն ժամանակ ընտրական շարք են բաժանում, հիմա սոցիալական նպաստ են ուրեմն տրամադրում, բաժանում։ Այսինքն Երևանը բավականին մեծ ռեսուրս ունի եւ ավարտի մտրությունները ավարտեց հետո բնականաբար պետք է անցնեն այս խնդրին։ Գլոբալ իմաստով նշեցինք ազնիշխան համակարգի խնդիրը, որ Մարությանը չի ընդհարկում Փաշինյանին։ Այո։ Նա չի ընդհարկվում։ Ասում եմ, ես մենեջեր եմ, քաղաքն եմ կառավարում։ Նա չի դեմ, ասում եմ, մենեջեր եմ, քաղաքն եմ կառավարում, նա ազնիշխան համակարգին մեջ չէ եւ չի սպասարկում մեկ մարդու անձնական շահերը։ Բնականաբար ես ուզում եմ հարցերը գեղական կարգով լուծեմ կամ վրեժ։ Նվերեշ ես կարծում եմ քաղաքական հարցեր լուծեմ, որպեսզի այդ համակարգը նորից մտնեն այդ համակարգի մեջ, ամբողջ համայնքը մտնեն համակարգի մեջ, Երևանը մեծ համակարգ է։ Մստեն ազնիշխան համակարգի մեջ, որպեսզի նա սպասարկի կոնկրետ մեկ մարդու իշխանական շահերը։ Հիմա չի սպասարկում։ Կհաջողվի այավականին Փաշինյանին կհաջողվի, որտեղ մամուլը տարբեր բաներ է գրում, որ կարող է Մարությանը Այսպեսի զարգացումը կարող են տեղ ունենալ, բնականաբար, եթե անվստահությունը սատում քաղաքապետին, քաղաքապետը հեռանում է, նոր ընտրություն, ավականո կազմից քաղաքապետին նոր տեխնատվես դնում, ոչ ոք չի ընտրվում, կամ ոչ մեկին չես ընտրում, երկրորդ անգամ ոչ մեկին չես ընտրում, որոշակի օր հետո եւ տեխնենում արտահերթ ուրեմն միացվում է իրավունքի ուժով արտահերթ ավականո ընտրություններ եւ գարնանը մարտ ամսին մոտավորապես, հա, եթե հունվարին երկու անգամ անում ես, փետրվարը արդեն սկսում է նախընտրական կամպանիայի շրջան, մարտին մոտավորապես իրականացվում են Երևանի ավականո ընտրությունները, սակայն մեծ խնդիր կա։ Երևանի ավականո ընտրությունների արդյունքը ինչպեսին կարող են հաստատ չլինելու այն ինչ որ 18 թվականի ուրեմն սեպտեմբերին էր, այնտեղ լարը ուրիշ իրավիճակը չքնարկենք, որտեղ մենք նայում ենք Վանաձոր, մենք տեսնում ենք, հա, Գյումրի, մենք տեսնում ենք Վարդենիս, տեսնում ենք այլ քաղաքներ, որտեղ ուժեղ դիմադրողներ եղել են, այնտեղ ուրեմն հաղթանակ չի ունեցել։ Ուրիշ բան է, որ մա փորձում է այսպես, հա, ինչպես արդեն նշեցինք, ոչ թե իրավապահ, այլ անձնապահ համակարգի միջոցով հարցեր լուծել, բայց Երևանը մի փոքր այլ է, որովհետև այստեղ հաստատ դիմադրողներ լինելու են։ Եվ այսինքն դիմադրողներ նկատի ունեմ ուժեր, որոնք նույնպես ակտիվ քաղաքական գործընթացին հնարավոր է մասնակցեն, իսկ դա նշանակում է, որ ԿՓ-ն ապագա ավականո կազմում 50% չի կարողանալու հավաքել։ Ի վերջո չմոռանանք, որ անգամ հունիսին, երբ որ ԿՓ-ն ըստ պաշտոնական լուրերի հաղթանակ տարավ անգամ, հա, Երևանում երկու համայնքներում, կենտրոն հարավքի, նա պարտություն կրեց, իսկ հիմա 6 ամիս անցել է, եւ հիմա արդեն այդ սև ու սպիտակի մեթոդը կարող է չաշխատել այն պատճառով, որտեղ Հայաստան դաշինքը կարող է ինքը չմասնակցել ընտրությունները ընդունել, ուրիշ դաշինքներ մասնակցել, եւ բնականաբար այդ սև ու սպիտակն էլ չաշխատել դեպքում, իսկ Երևանում դա չաշխատել դեպքում այլ արդյունք կունենան։ Սա մեկ ընտրություն։ Երկրորդն էլ, եթե գնան արդարտ ընտրությունների, արդեն պետք է ընդ հստակեցնեն, արդեն կենտրոնական ծրական հանձնաժողովը պետք է հստակեցնեն, եթե հրաժարական ներկայացնում եւ ընտրվում է համայնքի ԺՊ, ժամանակավոր պաշտոնակատար, ապա նա ինչպեսի քաղաքականություն պետք է իրականացնի, որտեւ որոշ իրավաբաներ ասում են, որ նույն սկզբունքն է լինելու, այսինքն գարնան արդարտ ընտրությունը պետք է գնան, որոշ իրավաբաներ նշում են, որ կարող է մինչեւ 2023 թվական, այսինքն համայնքապետի կառավարման ժամկետի ավարտը ԺՊ-ն մնա, ինչպես ասենք աշտանատի մտրությունների ժամանակ, հա, շատ տեղեր ժամանակ։ Ընդհանրակարգերը թողենք, պարոն Բադալյան, տեսեք։ Չէ, դա կարևոր է։ Շատ բան, բայց քաղաքական հարթույթ գանք։ Մարությանը վտանգ է քաղաքականապես որպես ֆիգուր ներկայացնում Փաշինյանին։ Չի ընդհարկելով, այո, եթե չի ընդհարկում, այո, որովհետև ընդունված կերպար լինելով, որպես այլ ընդդեմ, որտեղ ընդդիմությունը կարծես չի հաջողվում, որպես երրորդ կերպար, հա։ Այսպես նշենք, որ ըստ որոշ կարող են Մարությանի վրա ստավ կանել եւ հանել Փաշինյանի դեմ, թե ոչ։ Ըստ անձնապես, ուրեմն Հայկ Մարությանը ըստ որոշ լուրերի, որոշ աղբյուրների ինքը անձնական էլեկտորալ վարկանիշ ունի 5%-ից բարձր է, որտեղ վերջերս նա սկզբնական շրջանում
անլուրջ էր նրա վերաբերմունքը, նկատման վերաբերմունքը, բայց հաշվի առնելով վերջերս այդ ավտոբուսների ներկրելը, ավտոբուսների ներկրելը, լիֆտերի փոփոխությունը եւ այլն, որոշակիորեն շատ քիչ, բայց հաշվի առնելով այն, որ վարչապետը ընդհանրապես չի աշխատում, այսինքն նրա ֆոնի վրա անգամ մի քայլ կատարողը երևում է բավական մեծ գործ կատարող։ Եվ հաշվի առնելով այս անկամանքները, ըստ որոշ տեղեկությունների, ինքը անձնական, ուրեմն, վարկանիշ ունի։ Շատ բարձր չի, բայց այնուամենայնիվ 5%-ից բարձր է։ Սակայն չեմ կարծում, որ այնքան հնարավոր լինի այդ բարկանիշը բարձրացնել, անգամ տարբեր տեսակի տեխնոլոգիաների միջոցով, որ նա դառնա այսպես կոչված չակերտավը ընդդիմության միասնական թեկնածուն, ընդդեմ Նիկոլ Փաշտյանին, որովհետև այնուամենայնիվ նա չի ընկալվելու ընդդիմության կողմից, որովհետև Հայկ Մարությանը, չմոռանանք, այն գործիչներ, ում բերանով հնչեց սև եւ սպիտակ, մենք սպիտակներն ենք, մնացած բոլորը սևեր են, այ հիմա ինքը դարավ սև։ Այ չէ, ենթարկվածները կարող են առաջիկայում ավելանալ, որտեղ մամուլը գրում է տարբեր ֆիգուրների մասին, ասում է, որ Մարությանին ֆուկ անելուց հետո Փաշինյանի հաջորդ իրախը Սուրեն Պապիկյանն է լինելու, եւ այդ կերպ ավելին մամուլը գրեց նաեւ, որ չի պատրաստվում Մարությանին հեռացնել, այլ ենթարկեցնում է իրեն նրա վախը, ասենց ասենք, բռնելով, հա, այս հայկական ժամանակում հոտվածը Քոչյանի հետ հանդիպում, այսպես ասած, դա պրիմիտիվ սև PR էր Քոչյանի հանդիպելը, հա, գրելը դա մի քիչ ավելի խելքին, պետք է ավելի խելոք բան մտածեմ, բայց հաշվի առնելով, տեսնելով այդ խմբագրականը, ենթադրում եմ, որտեղ ավելի խելոք բան դժվար թե մտածեին։ Իրանցում է, որ Երևանում, հա, ասենք, չեն հաշվակել ինչու, ավելի խելոք բան, որտեղ իրանցում է, որ Հայկ Մարության, եթե դա կարելի աշխատել, ասենք, մասեցի շրջանի գրեմ, անթափ գյուղում կաշխատի, բայց Երևանում, որտեղ կենտրոն եւ արաբկիր համայնքներում Ռոբերտ Քոչյանը հաղթանակ է տարել, այստեղ այդ Քոչյանի հանդիպումը, բանը, սև PR-ի դերակատարություն չի ունենում։ Գոնե ասեն, ասենք, երրորդ նախագահի հետ, էլի կապեն, էլի ինչ որ չափով կարող է աշխատել։ Գիտեք, դժվար է ասել։ Փոփոխանելուն հաջորդ թիրախ, որպես այդպեսին Պապիկյանն է խոսում։ Դե, հիմա գիտեք ինչ, շատ լուրեր կարող են տարածվել սոցիալական ցանցերում եւ դրանք կարող են ունենալ միտումնավոր, ուրեմն, նշանակություն, տարբեր, ասակոսներ, տարբեր աղբյուրներ, դա չի նշանակում, որ դա աղբյուրը կարող է լինել միայն, ուրեմն, հա, ասենք, պայմանական անդիմադիր շարքերից, դա կարող է լինել իշխանական շարքերից, որովհետեւ իշխանական շարքերը այնպես չէ, որ կա մեկ գաղափարախոսություն եւ բոլոր նրա ետևից են, այնտեղ գաղափարախոսություն իզ մեր գիտեք ընդհանրապես գոյություն չունեն եւ բոլորը հետևում են բոլորին եւ չեն ցանկանում, որ այս կամ այն տեխնացուի, այս կամ այն գործիչի վարկանիշը ինչ որ ճապով բարձանակ կամ փոփոխության ենթարկվի, եւ դրա համար հենց նույն թիմի թիմակիցները սոցիալական ցանցերի միջոցով իրենց աջակիցների միջոցով սոցիալական ցանցերը օգտագործելով միմյանց դեմ այդպես սև PR-ի տեխնոլոգիաներն են գերադարձ։ Հայկ Մարության, Սուրեն Պապիկյան, հաստատ հանգիստ նստեք տեղները։ Կարող է sense մոտ։ Դե, կարող է պարտադիր չի։ Պարտադիր չի, որ հենց լինի կոնկրետ, ուրեմն, ազնիշխան անձի կողմից, դա կարող է թիմակիցները իրար դեմ այդպես գործողություններ։ Դա շատ տարածված տեխնոլոգիա։ Սա ինչի մասին է վկայում եւ ինչ կարող ենք արցանագրել, որ թիմը կամ իշխանական նավը ճակ հեր է տալիս։ Գզմար process սկսվել։ Ուրեմն աշխարի բոլոր երկրներն, որտեղ կա իշխանություն, դա այդ երևույթը, այդ իշխանական համակարգում արկա է։ Բայց միասնության մասին չի վկայում, այդ ամեն րոպե կարող է, չէ, դա նշանակություն չունի, լինի դա Ամերիկայի հանրապետական կուսակցություն, դա լինի Մակրոնի կողմից ղեկավար կուսակցությունը, դա լինի Եդինա Ռասյան, դա լինի Ակադեմիա Ռասյան, քիչ ավելի դժվար է, որտեղ այնտեղ նույնպես, այսպես, այդքան էլ է սիլնա ռուկա, հա, կա ուժեղ ձեռքը, բայց բոլոր այն երկրներն, որտեղ մամուլը ազատ է, քաղաքական համակարգը այս կամ այն չափով ազատ է, այնտեղ նման, ուրեմն, տեխնոլոգիաներ կիրառում են։ Բնականաբար Հայաստանում քանի որ իշխող քաղաքական համակարգը գաղափարախոսություն չունի, այլ նրա գաղափարախոսությունը ոչ դասական իմաստով չունի, եւ նրա գաղափարախոսությունը դա այսպես, հա, կոնկրետ մեկը անձ է, այսպես ասենք, ազնիշխան, այդ մեկը կոնկրետ ազնիշխան համակարգի ղեկավարն է, այդտեղ բոլորը միասնակատմամբ շատ հնարավոր է, որ ասեկոսեներն տարածում անողակի թույլ չտալու համար, որ մյուսը դառնա լուբիմչիկ գլխավոր ղեկավարը, որպեսզի իրանք մնան լուբիմչիկները, դա շատ տարածված տեխնոլոգիա, դա չի նշանակում, որ թիմը պարակտվել է եւ վաղ այդ թիմը չի լինել, չէ, այսպես կարող է շատ երկար շարունակվել։ Իդեպ շատ հնարավոր է, որ իրանք կողմից չէ, շատ հնարավոր է, որ կոնկրետ
Մեկ մարդու կողմից լինի, որ այդպես լուրերը տարածի նպատակ ունենալով կասկածներ գցել թիմակիցների միջև, որ թիմակիցների միջև միավորում չլինի։ Ամեն ինչ հնարավոր է։ Ավարտում ենք, այսօր լուր տարածվեց, որ Հայաստանը հայտնվել է սոցցանցերի միջոցով լրտեսությամբ զբաղվող պետությունների ցանկում, թիրախում եղել են լրագրողներն ու քաղաքական գործիչները։ Նախ պետք է տեսնենք, թե այդ լուրը ով տարածվեց, որ կարոցում։ Դե Facebook-ն է ներկայացրել, որպես տեղեկանք, հա, սա… Նա, ինչ-որ նորություն չի է, դրա մասին Հայաստանի համապատասխան փորձագետները բազմիցս նշել են։ Ինչ է վախը, պարոն Բադալյան, ինչ է վախեցած իշխանությունը։ Իշխանությունը վախեցած չէ։ Բա ինչ է գաղտնալուսում, օրինակ, ինձ։ Կոնկրետ իշխանությունը չէ։ Ես էլ եմ պաստորեն լրագրող։ Հա, իշխանությունը չի վախում, կոնկրետ անձնիշխան մեկ մարդ է վախել։ Փաշինյանը ինչ է վախենում, լավ։ 5000 հոգի մարդը մահացել։ Է, հա մեկը ընտրել են, իրան են ընտրել։ Դեք կարող է դե յուրը կյանքը ուրիշ է, դե ֆակտո կյանքը ուրիշ է։ Որովհետև միշտ կա վախ իշխանությունը կորցնելու եւ միշտ կա վախ տեսնել թե դրանից հետո, ենթադրել թե դրանից հետո ինչ է լինելու անձապ մեկ մարդու հետ եւ անձապ այդ մեկ մարդու ընտանիքի հետ։ Միշտ այդ վախը կա, վերջո 5000 հոգի մարդ է զոհվել պատերազմի ժամանակ, ել չեմ ասում կորոնավիրուսից։ Ասենք, հա, տանական արաղով, թթի արաղով բուժվող կորոնավիրուսից արդեն 7-8000 մարդ է մրցել։ Գիտեք ինչ, այդ արդենով չէ։ Փաշինյանն է ստեղծել այդ կորոնավիրուսը։ Կարծես չի վերջը, բայց պարզվեց, որ հնարավոր չէ թթի արաղով դա բուժել։ Սա մեկ, եւ դրանից մարդիկ մեռան։ Սա երկրորդ, բայց առաջինը Արցախյան պատերազմն էր։ Եվ Արցախյան պատերազմում շատերը զոհ են տվել, եւ ոչ ոք չգիտի, թե այդ զոհերի գինը ինչպես է լուծվելու։ Բազմաթիվ հարցեր կան եւ բնականաբար չմոռանանք, որ հա այդ հայտի Պեգասուս համակարգի մասին, որ տարածվեց, չմոռանանք, որ դեռ 2018 թվականին հայտնի այդ ձայնագրությունը, որ ուզես չուզես, հա, նստացնելու ես պիտի 10 եւ այլն, այսինքն 2018 թվականից այդ ձայնագրությունները եւ հետագա լսող հատկապես 20 թվականից հետո պատրաստվում ենք կապիտուլացիայից հետո դրանց մասին բազմաթիվ շատ է գրվում։ Հիմա ուղղակի դրա մասին պաշտոնապես ոնց որ տեղեկանք է տալու։ Ասել կուզեք այսպես, թե այնպես մի օր վրեժ զոհերի համար վրեժ ասեմ, մարդկա վախենում է դրանց, կարող է չլինի այդ վրեժը, բայց միշտ մարդկա, որ այդ վախից վախը անթադ, որտեղ կարող է այդ վրեժը չլինի, բայց միշտ կա վախ, որ այդ վրեժը կարող է մի օր տեղի ունենալ, կարող է տեղի չունենալ, բայց այդ վախը կա, այս վախը մարդուն միշտ ստիպում է տարբեր գործողություններ դիմել, այդ դեպքում եւ ուրեմն լսել, հա, գախնալսել, ոչ մեն լրագրողներին, քաղաքական գործիչներին, այլ շատ դեպքերում նաեւ փորձագետներին եւ շատ դատավորների եւ շատ ուրեմն այդ բարձր ցածր եւ Ջին Պաշտոնյաների բավականաչափ կարող է լսել։ Իդեպ նաև նշենք, որ հա, նշենք, որ այդ լուրը տարածելուց հետո, չգիտես ինչու, դեռևս շատ եվրոպական եւ անդերատլանտյան երկրների դեսպանատներ ոնց որ թե չեն արձագանքել։ Իսկ նախկինում, երբ որ անգամ մեկ անդիմադիրի գլխից մեկ մազեր փոքում, մեծ աղմուկ է բարձան, ոնց որ թե հիմա նա ձայնը չի լսում։ Ինչպես նաև տարատեսակ Freedom House-ների եւ այլոց։ Ես հուսով եմ, որ հենց հիմա, այ հենց հիմա պարոն Դանիել Իվանյանը նայում է ինձ, ավելի ճիշտ պարոն Բադալյանին եւ լսում է ու առաջկայում կարտահայտի իր կարծիքը այս գրողի տարած տեղեկատվության կապակցությամբ։ Եվ ոչ մի։ Ոնց թե Հայաստանը հայտնվել է այսպիսի։ Եվ ոչ մի։ Տարատեսակ, հա, գրասենյակներ եւ այլն։ Նույնպես։ Համայնքապետերի հետ կապված ընդդիմադիր կալանավորումներ բոնուս։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Քաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանն էր 24-ի տաղավարում։ Շնորհակալ ենք ուշադրության համար։